Ջրածնի ատոմի Բորի մոդելում մենք ունենք դրական միջուկը, կազմված մեկ պրոտոնից և նրա շուրջ պտտվող էլեկտրոնից։ Այդ իսկ պատճառով ես միջուկը նկարել եմ դրական, իսկ էլեկտրոնը բացասական։ Ինչքան էլ որ Բորի մոդելը այդքան էլ ճիշտ չէ, այն մեզ շատ է օգնում տարբեր խնդիրներում։ Օրինակ, այս հոլովակում նրա օգնությամբ մենք կհաշվենք ատոմի ստացիոնար ուղեծրերի շառավիղները։ Դրա համար եկեք կատարենք մի քանի նշանակումներ։ Նախ ենթադրենք, որ էլեկտրոնը շարժվում է հակառակ ժամացույցի սլաքին և նրա արագությունը v է։ Ահա, այն ունի այս ուղղությունը, իսկ նրա v-ն, նրա արագությունը մի շոշափում է շրջանագիծը էլեկտրոնի տվյալ պահի կետում։ Էլեկտրոնը ունի նաև զանգված, որը կնշանակենք m-ով։ Ահա, եկեք նշանակենք m։ Նաև նրա վրա ազդում է ուժ պրոտոնի կողմից, և այդ ուժը, ահա, և այդ ուժը։ Քանի որ հակառակ նշանի լիցքերը իրար ձգում են, այդ իսկ պատճառով էլ պրոտոնը ձգում է էլեկտրոնին, այսինքն էլեկտրոնի վրա ազդում է կուլոնյան ուժ, որն էլ շրջանային ուղեծրով շարժվող էլեկտրոնին հաղորդում է կենտրոնաձիգ արագացում։ Հիմա եկեք օգտագործենք կուլոնի օրենքի բանաձևը։ Ահա այն։ Եկեք հերթականությամբ տեղադրենք մեր արժեքները։ Ուրեմն, նախ եկեք գրենք, որ f-ը հավասար է, կան դա հաստատուն է, որի արժեքը մենք գիտենք։ Հետո մենք այն կբազմապատկենք պրոտոնի լիցքով, որը հավասար է e-ի, և այնուհետև արդեն էլեկտրոնի լիցքով, որը նույնպես e, բայց հակառակ նշանով, այսինքն -e, և այս ամենը կբաժանենք նրանց հեռավորությունների քառակուսուն, այսինքն եկեք դա նույնպես նշանակենք, դա կլինի հավասար r-ի, բաժանած r քառակուսի։ Շատ լավ։ Հիմա օգտվենք Նյուտոնի երկրորդ օրենքից, f-ը հավասար է արագացման և զանգվածի արտադրյալին, բայց եթե ուշադիր եք, ես նշեցի, որ f-ը էլեկտրոնին հաղորդում է կենտրոնաձիգ արագացում, այսինքն բանաձևը կունենա ահա այս տեսքը, ուրեմն, և այս ամենը հավասար կլինի m անգամ v քառակուսի r-երորդ։ Ահա, այստեղ միանգամից կկրճատենք r-երը, և հիմա եկեք այս ամենը գրենք ավելի պարզ տեսքով, և վերջնական տեսքը կլինի սա, որ k անգամ e անգամ մինուս e-ն հավասար է mv քառակուսի։ Ահա։ Հաջորդը մենք կխոսենք իմպուլսի մոմենտից։ Նախ գրեմ դրա բանաձևը։ Ուրեմն իմպուլսի մոմենտը L-ը, ահա, հավասար է r անգամ p, որտեղ r-ը դա շառավիղ վեկտորն է, իսկ p-ն մարմնի իմպուլսը։ Եկեք նաև դրա կողքից գրենք իմպուլսի բանաձևն էլ, p-ն հավասար է mv։ Ահա և իմպուլսի բանաձևը։ L-ը գտնելու համար մեզ անհրաժեշտ է այս երկու մեծությունների վեկտորական արտադրյալը։ Հիմա եկեք գրենք նրանց արդեն իսկ արտադրյալը, որը հավասար պետք է լինի, ուրեմն L-ը հավասար է mv և սա բազմապատկած նաև r-ով և սինուս ալֆա։ Հիմա եկեք հասկանանք, թե որն է այստեղ ալֆա անկյունը։ Ալֆա անկյունը պետք է լինի այս երկու վեկտորների կազմած անկյունը։ Դրանցից մեկը իմպուլսն է, իսկ իմպուլսը միշտ ուղղված է արագության ուղղությամբ, այսինքն մի վեկտորը կլինի ուղղված դեպի այս կողմ, ահա, իսկ շառավիղ վեկտորը կլինի ահա սա։ Այսինքն նրանց կազմած անկյունը կլինի 90 աստիճան, քանի որ արագությունը մի շոշափում է շրջանագծին։ Ուրեմն, իսկ սինուս 90 աստիճանն էլ հավասար է 1-ի, այսինքն կհետևի, որ մենք L-ի բանաձևը ուղղակի կարող ենք գրել, որ L-ը հավասար է m անգամ v r։ Հիմա ամենակարևոր մասը, որը ենթադրել է, որ հնարավոր են միայն այնպիսի ուղեծրեր, որոնցով շարժվելիս էլեկտրոնի mv իմպուլսի և ուղեծրի r շառավղի արտադրյալը բազմապատիկ է Պլանկի հաստատունին բաժանված 2π-ի վրա։ Այս ասվածը բանաձևով կունենա ահա այս տեսքը, ահա, որտեղ n-ը դա բնական թիվ է։ Հիմա եկեք այս երկու հավասարումներից արտահայտենք r-ը, եկեք օգտագործելով այս երկու հավասարումները արտահայտենք
R-ը, բայց մինչ այդ եկեք այս հավասարումից նախ արտահայտենք v-ն։ Ուրեմն այստեղ v-ն հավասար կլինի, ուրեմն մի անգամից գրենք n h-ը բաժանած m էլեկտրոն r անգամ 2p։ Սա էլ մեր հենց v-ի բանաձևը, և հիմա եկեք այս v-ն տեղադրենք ահա այս բանաձևի մեջ և տեսնենք, թե ինչ կստանանք։ Ուրեմն այստեղից կհետևի, որ և նաև նշեմ, որ այստեղ մեզ անհրաժեշտ չէ նշանը, այսինքն սա կարող ենք վերցնել ընդամենը մոդուլի մեջ և արդյունքում ստանալ k անգամ y-ի քառակուսի։ Ի դեպ այստեղ բաց էի թողել, որ այս ամենը պետք է բաժանենք r-ի վրա։ Եվ հիմա եկեք գրենք արդեն տեղադրած v-ն, ուրեմն k անգամ y քառակուսին բաժանած r հավասար է m անգամ n h բաժանած, այստեղ նույնպես եմ էլեկտրոն, m էլեկտրոն անգամ r և անգամ 2p, այս ամենը բարձրացած քառակուսի, և եթե սա ավելի պարզեցնենք, ապա կստանանք մի այսպիսի հավասարում, որ k y քառակուսին հավասար է n անգամ h m էլեկտրոն անգամ r, սրանք բարձրացած քառակուսի, և անգամ 4p քառակուսի։ Ահա այստեղից մենք կփորձենք գտնել r-ը, բայց մինչ այդ եկեք կատարենք խաչաձև բազմապատկում և կստանանք, որ k y քառակուսի անգամ m էլեկտրոն r անգամ 4p-ն հավասար է n քառակուսի h քառակուսու։ Իսկ հենց այստեղից էլ կարող ենք արդեն գտնել r-ը, որը հավասար կլինի n քառակուսի h քառակուսի բաժանած k անգամ y քառակուսի անգամ m էլեկտրոն անգամ 4p քառակուսի, այստեղ նույնպես քառակուսի, և սա էլ կլինի մեր r-ի բանաձևը։ Ահա բացի n քառակուսուց այս բոլոր մեծությունների արժեքները մենք ունենք, այսինքն դրանք կարող ենք տեղադրել և ստանալ մի թիվ։ Հիմա եկեք կատարենք այդ հաշվարկը։ Լավ, հիմա եկեք հերթականությամբ տեղադրենք բոլոր արժեքները։ Ուրեմն նախ գրենք h-ը, ուրեմն h-ը հավասար է 6,62 անգամ 10-ի մինուս 34 և այս ամենը բարձրացված քառակուսի բաժանած k-ն ուրեմն հավասար է 9 անգամ 10-ի 9, սա բազմապատկված ուրեմն էլեկտրոնի լիցքի քառակուսում, որը հավասար է 1,6 անգամ 10-ի մինուս 19-ի քառակուսի, սա բազմապատկված 4p քառակուսով և վերջապես էլեկտրոնի զանգվածը, որը հավասար է 9,11 անգամ 10-ի մինուս 31։ Եվ եթե կատարենք հաշվարկը, ապա մենք ստանում ենք մի այսպիսի թիվ, և կարևոր է հիշել այս թիվը, այն հավասար է 5,3 անգամ 10-ի մինուս 11 մետր։ Հիմա եկեք գրենք վերջնական ստացված բանաձևը։ Ուրեմն ըստ դրա մեզ մոտ r-ը հավասար կլինի n քառակուսի անգամ 5,3 անգամ 10-ի մինուս 11 մետր։ Հիմա այստեղ n-ի փոխարեն կդնենք 1, այսինքն այն կհավասարեցնենք 1-ի և արդյունքում կստանանք, նախ գրենք, որ n-ը հավասար է 1, և արդյունքում կստանանք, որ r1-ը հավասար է լինելու 5,3 անգամ 10-ի մինուս 11 մետրի։ Այս մեկը նշանակում է, թե որ էներգիական մակարդակի մասին է գնում խոսքը, այսինքն հենց նոր մենք հաշվեցինք առաջին ստացիոնար ուղեծրի շառավիղը, որը կոչվում է Բորի շառավիղ։ Այն նշանակում ենք ատառով, և սա կոչվում է Բորի շառավիղ։ Եվ եկեք վերջնական բանաձևը արդեն գրենք i-ով, այսինքն r-n-ը հավասար կլինի n քառակուսի անգամ a։
Այս բանաձևը մեզ ասում է, որ ստացիոնար ուղեծրի շառավիղները կոնկրետ թվեր են։ Մյուս շառավիղների մասին կխոսենք մյուս հոլովակներում։ Այս հոլովակում մենք դուրս բերեցինք այս բանաձևը և հետագա հոլովակներում այն կօգտագործենք, որպեսզի ավելի խորքից ուսումնասիրենք թեման։